Մեքենայի նույնիսկ եթե մի ակը ծակա լինում, դու ոչ մի տեղ չես կարա գնաս։ Ինչ որ գին կա, որ դրա համար պետք է վճարել։ Երբ որ դու գտնում ես քո երկրորդությունը, մնա այդտեղ։ Մրցակցություն այդ ավտոմատ քեզ տրամադրվում է ինչ-որ թշնամական հարաբերությունների։ Հենց խնդիր կա, որ զգում եմ իմ ուժից վերա, ասում ես քոնն է։ Սեփական բիզնես ունենալը չի եղել Սիրուն Մինասի մանկության երազանքը։ Այդ մասին սկսել է մտածել կորոնավիրուսի ընթացքում։ Մինչև այդ պլաստիկ վիրաբույժն արդեն աշխատանքային մի քանի տարվա փորձ ուներ։ Միտք առաջացա, որ միգուցե ժամանակն է արդեն հիմնել սեփական իմը մի տեղ, որտեղ նոր մտքեր, նոր իդեաները հանգիստ կարող եմ, ասենց ասած, աշխարհ լույս բերել։ Այս ոլորտում բիզնես ստեղծելու համար պարտադիր է լինել մասնագետ։ Շատ կենտրոններ կան, որոնց ինձ հիմնադիրները մասնագետներ չեն, ու իմ կարծիքով հաջողակ կեն, չգիտեմ, բայց իմ դեպքում շատ կարևոր է իմ համար, թեկուզ որպես զուտ հիմնադիր, որ ես մասնագիտության ու առօրյայի ինձ ամեն մի մանդրուքին ինքս տեղյակ եմ, չնայած փորձում եմ micromanage չանեմ, բայց ամեն մի մանդրուքը ես գիտեմ ոնց է պետք անել։ Սխալներ կարողանում եմ տեսնել, ժամանակին շտկել, նաև օգնել, որ շտկվի։ Տնորինելու առաջնորդելու մեջ իմ համար կարևոր է, որ ես այս մասնագիտությունը ունեմ ու նաև փորձը ունեմ մինչև սեփականը հիմնելը։ Ինչպես է սկսվում Սիրուն Մինասի աշխատանքային օրը։ Թե ոնց է սկսվում օրը, կախված է թե ոնց է անցել գիշերը։ Հասկանալի։ Որովհետև երկու բալիկ ունեմ, այսինքն առավոտ դժվար արթնանալ, բայց դու պիտի գործի գնաս։ Երկու փոքրիկ երեխա ունեցող Սիրունը տարբեր հնարքներ է կիրառում, որպեսզի ոչ ընտանիքը տուժի, ոչ էլ բիզնեսը։ Փորձում եմ ամեն օր, ինչ որ ձև փորձում եմ, ամեն օր ինչ որ բանաձև եմ լուծում, որ դա ստացվի, բայց ես միշտ ասում եմ, որ այդ հնարավոր չի, եթե չունես օգնողներ։ Քեզ պետք են օգնողներ ու նաև օգնությունից չհրաժարվել։ Որտեղ օրինակ սկզբնական շրջանում ինձ դժվար էր ընդունում, ոնց ես համընդեղ կարամ լինեմ, բայց չես կարա։ Իդենի թիմի անդամ դառնալն այդքան էլ հեշտ չէ։ Աշխատողներին ընտրելիս Սիրունը առաջին հերթին ուշադրություն է դարձնում գիտելիքին ու մասնագիտական հմտությանը, բայց ոչ պակաս կարևոր է համարում մարդու հատկանիշները։ Մարդ, որի կյանքի թեկուս փիլիսոփայությունը, գաղափարախոսությունը, արժեքները համատեղելի են Իդենի արժեքների հետ։ Օրինակ, Իդենում չես լսի, որ մեկը մյուսին բշտի, մեկը մյուսի հետևից խոսա, շատ-շատ մեծ կարևորում ենք ընտանեկան, երևի այդքան չէ, ընկերականը չէ, ինչ ընտանեկան մտնոլորտը, որ նաև շատ կարևոր է, որ թիմային աշխատանքն ենք, դրան ենք մեծ դեր տալիս, ու նաև Իդենի արժեքները պետք է անպայման որդեգրի, կամ նաև կան մարդ, ովքեր հենց այդ արժեքներն էլ ունեն, այնակ որ պացիենտին պետք է սիրել, այնպես ոնց որ դու քո մամային ու կամ քո քրոջը, որտեվ երբ որ դիմացինի նայում ես այդ աչքերով, դժվար է վնասել, դժվար է խորհուրդ տալ մի բան, որը դու քո մայրիկին կամ քրոջը խորհուրդ չէր տա։ Միշտ այդ հարց, ասում եմ, եթե դու քո մամային քույրիկին կանեիր, եթե չէ, ուրեմն չէ, այսինքն շատ կարևոր է մասնագիտականը, մարդը ու նաև ոնց կընտեգրվի թիմի մեջ, որովհետև ես միշտ օրինակ եմ բերում մեքենան, ասում եմ, մեքենայի նույնիսկ եթե մի ակը ծակա լինում, դու ոչ մի տեղ չես կարա գնաս, ու ամեն մի անդամ այդ մի այսպես անիվն է, որը պետք է իդեալական աշխատի, իդեալական համահունչ, ինքը միշտ հարմոնիայի մեջ պետք է լինի, ու երբեք ինքը թիմին պետք է հետ չգցի, բայց նաև ինքը թիմի հետ նույն տեմպին պետք է առաջ գնամ, որ ընդհանուր իդենը թիմը առաջ առնի։ Ամեն մարդ չէ, որ կարող է հաջողակ բիզնեսմեն լինել, ասում է Սիրունը, նրա խոսքով միշտ ինչ-որ մի բան տուժում է։ Ինչ որ գին կա, որ դրա համար պետք է վճարել, ուղղակի հարցը այն է, այդ գինը քո համար թույլատրելի է, ընդունելի է, թե ոչ։
Բիզնես սկսել ցանկացողներին Սիրունը խորհուրդ է տալիս շատ երկար մտածել։ Ըստ նրա, կան փայլուն մասնագետներ, որոնց առաքելությունը ոչ թե գործարարությամբ զբաղվելն է, այլև կոնկրետ ոլորտում նշանակալի ավանդ ունենալը։ Եթե մարդ իր իդեալական կոչման մեջ է, իր համար այդ աշխատանք չի, այդ երկրորդ էությունը։ Երբ որ դու գտնում ես այդ քո երկրորդ էությունը, այդ կապ չունի որտեղ, այդ կն ինչ որ մեկի համար աշխատելուց, թե բիզնես հիմնադրելուց, թե չգիտեմ, երկելուց, հաղորդա, երբ որ դու գտնում ես քո երկրորդ էությունը, մնա այդտեղ։ Իսկ մարդիկ, ովքեր ամեն դեպքում որոշել են բիզնես հիմնել, արեք, որտեվ հետաձգելը, անընդհատ հետաձգելը, անընդհատ վաղը մյուս օր, դու կորեք կորցնում, ժամանակ եք կորցնում։ Ու ասեմ, ինչքան վատ է պայմանները, այդքան ավելի ճիշտ այդ ժամանակ բիզնես սկսելը։ Սիրուն, դաշտում նման ծառայություններ մատուցողները շատ են, մասնագետներ և ոչ մասնագետներ։ Ինչպես եք դիմակայում այս մրցակցությանը։ Ես մտածում եմ, որ մրցակցություն այդ ավտոմատ քեզ տրամադրվում է ինչ-որ թշնամական հարաբերությունների։ Սովորաբար պացիենտը սիրում է ինչ-որ մասնագետի ձեռագիր նաև, այսինքն իսկ ձեռագրերի մեջ արդեն մրցակցություն չկա, որովհետև իրենք այդքան էլ հստակ համեմատելու բան չունես, հազար մարդ, հազար ճաշակ, դրա համար այն, ով սիրում է ոչ իմ ձեռագիրը, արդեն ինքը իմ պացիենտը չէր։ Այդ տեսակետից, որ նայում եմ, մրցակցություն չկա, կա ուղղակի տարբեր ճաշակներ, որ ու ամեն մեկը այդ ճաշակի սենց պահանջարկը բավարարում է։ Սոցիալական հարթակն այն օղակն է, որի միջոցով հաճախորդը ծանոթանում է բիզնեսին։ Օրինակ, իմ համար, եթե ես ինչ-որ մի ծառայությունից պիտի օգտվեմ կամ ինչ-որ տեղ պիտի գնամ, տեսնես ո՞վ է։ Դե առաջին հարցը դա տեսնես ո՞վ է։ Իսկ սոցիալական կայք էջը ինքը ոնց որ քո համար դառնա հանրագիտարան, որ տեսնես ո՞վ է։ Ինչ պրինցիպներ ունի, ինչ արժեքներ ունի, ինչ ստանդարտներ ունի աշխատելու, ինչ շփվելու ձև ունի, ու իմ համար շատ կարևոր է հենց սոց կայքում լինելը, նենց ոնց որ իրականությունում, որ որտեվ այդ մարդը գալու է, տեսնի, որ օրինակ, չգիտեմ, ես բլոնդ չեմ, օրինակ, չգիտեմ, կամ այդ մարդը տեսնելու է, իսկ երբ որ տեսնում է, որ այնա ինչ որ կա, արդեն իր համար, չէ, իր համար դա ավելի հաճելի է, ավելի ընդունելի է։ Սիրուն, ինչպես եք պատկերացնում իդենը տարիներ անց։ Ես այս հարցին երբեք չեմ պատասխանել։ Ինչ դժվարությունների եք բախվել այս ընթացքում, որոնք գուցե ձեզ այդ պահին թվացել են անհաղթահարելի։ Ես չեմ համարում, որ ինչ-որ մի բան անհաղթահարելի է։ Զուտ եթե խնդիր կա կամ լինում է, ասում Աստված ինձ իմաստություն տու, որովհետև չկա մի բան, որը անհաղթահարելի է։ Եթե կա խնդիր, ուրեմն ինքը ունի լուծում, ուղղակի ես չգիտեմ այդ լուծման մասին, բայց այդ լուծումը հաստատ կա։ Ու այդ տեսակետից դրա համարում եմ, որ անհաղթահարելի բան չկա։ Կա լուծում, որը ես կամ ժամանակի ընթացքում եմ ստանալու դա, կամ չգիտեմ, Աստված այդ լուծումը տալու է։ Ես այդ խնդիրները, հենց խնդիր կա, որը զգում եմ իմ ուժից վերա, ասում եմ, ես քոնն եմ։